Շարունակվում է մեր եթերը սիրելի հեռուստադիտողներ եւ ինչպես հաղորդման սկզբում խոստացանք, այսօր խոսելու ենք նաեւ օրվա խորհուրդը կրող առողջապահական թեմաներից եւ որն է դեկտեմբերի 1-ը համարվում է ձիահի դեմ պայքարի համաշխարհային օր։ Ամենի մասին մանրամասն կիմանանք մեր այսօրվա առաջին հյուրից։ Մեր հյուրն է Վարդան Արզականյան, ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնի համաճարակաբանական հսկողության եւ խորհրդատվության բաժանմունքի վարիչ, բարի լույս։ Բարի լույս։ Պարոն Արզականյան, այս տարի միավի նկատմամբ համաճարակաբանական միտումները ինչպիսին են Հայաստանում, աճ, անկում, թե կայուն պատկեր ունենք։ Եթե դիտարկենք վերջի մի քանի տարիները, ապա մենք ունենք կայուն մի փոքր դեպքերի աճ, սակայն այս տարի հետաքրքիր է, որ մի փոքր շեղում է գնացել եւ նոր դեպքերը մի փոքր նվազել են, բայց պետք է տարին ավարտվի, նոր հասկանանք դա պատճառը որն է, արդյոք դեպքերն են մեր քչացել, թե հայտնաբերումն է նվազել, մի շարք խնդիրներ կան, որ միայն տարվա ամփոփումից հետո կարող ենք հստակ ասել, բայց եթե ընդհանուր վերցնենք 3 տարին, մեր մոտ հայտնաբերումն է ուղղակի ավելացել, ի պատճառով, որ հետազոտությունների ծավալը եւ աշխարհագրորեն տարածվածությունը ավելացել են։ Արդյոք դրան նպաստում է նաև այն տեղեկատվական մեծ արշավները, որոնք իրականացվում են եւ իրազեկման ընթացքում մարդիկ հասկանում են, որ ավելի լավ է շուտ հասկանալ եւ կանխարգելել, քան թե հետագայում կանգնել լուրջ առողջական խնդիրների առաջ ծանր։ Իհարկե ցանկացած արշավ իր դրական ազդեցությունը թողնում է, սակայն ես կնշեի, որ նրանք քիչ են։ Դրանք ավելի շատ պետք է լինեն, բայց տեղեկատվության պահանջ ունի մեր բնակչությունը, որովհետև շատերը իրականում չգիտեն ինչ է միավը, ինչու հետազոտվել, ինչի կարող է նա բերել եւ շատ վախենում են հենց այդ նույնիսկ լսելով դրա մասին եւ վախենում են անգամ հետազոտվելով, հետազոտության գնալու, դրա համար արշավները, տեղեկատվության տրամադրումը, ինչպես այս հանրայինի եթերում, այնպես էլ մնացած բոլոր հնարավոր տարբերակներով կարող է մենք շահենք մեկ մարդու կյանք փրկենք, այսպես ասած, թեկուզ մեկի կյանքն էլ փրկենք, դա արդեն մեծ բան է, այո։ Իսկապես։ Եվ կարող ենք սկսել հենց միավից, առիթն օգտագործելով մեր այն հեռուստադիտողներին, որոնք այդքան էլ լավ պատկերացում չունեն, թե ինչի մասին է խոսքը։ Սա ինչ հիվանդություն է, ինչ ախտանիշ է, ինչպես է հայտնվում մարդու օրգանիզմում եւ ինչի կարող է հանգեցնել։ Միավ, եթե հապաղում բացում ենք, մարդու անբավարարության վիրուս է, ինքը վիրուս է եւ մարդիկ վարակվում են հստակ 3 փոխանցման ճանապարհներով։ Մեկը սեռական, մյուսը արյան միջոցով եւ երրորդը մորից երեխային ու հղիության կրծքով կերակրման կամ ծննդաբերության ժամանակ։ Ինքը ինչ որ չափով վարքագծային հիվանդություն է, այսինքն մարդ պետք է դրսևորի որևէ վարքագիծ, այսինքն ունենա անպաշտպան սեռական հարաբերություններ, անծանոթ օրինակ մարդկանց հետ, օգտագործի թմրամիջոց ներարկային ճանապարհով, համատեղ օգտագործելով այլ թմրամոլի ներարկիչ օրինակ, միայն այդ ճանապարհով հնարավոր է վարակվել։ Եվ եթե դու հստակ գիտես փոխանցման ուղիները եւ գիտես ինչպես կանխարգելել, սկզբունքորեն կարելի է չվարակվել։ Այսինքն չունենալ այսպես ասած արտամուսնական հարաբերություններ կամ եթե ունենում ես միայն պաշտպանված, այսինքն պահպանակի օգտագործումով, չունենալ թմրամիջոցների օգտագործում ընդհանրապես, իսկ եթե ինչ-ինչ պատճառներով կիրառում է, ապա միայն իր ներարկիչով եւ իր ասեղով։ Եվ ամբողջ հետաքրքրությունը հիվանդության կայանում է նրանում, որ մարդ վարակվելով որևէ ձև կարող է տարիների ընթացքում չունենալ որևէ խնդիր։ Այո, մարդ կարող է առողջ ապրել, որևէ ձև չտարբերվել, չունենալ կլինիկական որևէ դրսևորում, մինչև հասնի ինչ-որ մի մակարդակ, երբ որ իմունային համակարգը ընկճվի եւ սկսեն զարգանալ տարբեր հիվանդություններ, որոնք չէին զարգանա, ինֆեկցիոն կամ ուռուցքային բնույթի։ Եվ ի վերջո բերում է այնպիսի վիճակի, երբ արդեն անդարձելի պրոցեսներ են գնում եւ ցավոք սրտի հնարավոր չի լինում փրկել։ Իսկ մոտավորապես ինչ ժամանակ հետո է ի հայտ գալիս հիվանդության։ Շատ տարբեր ֆակտորներից է կախված, սկսած մարդու, սկսած տարիքից, սկսած օրինակի այլ հիվանդությունների առկայությունից, սկսած վատ սովորություններից, ծխախոտ, խմիչք եւ այլն, հա, բայց եթե ընդհանրացնենք միջինը 8-ից 10 տարի մարդ կարող է առողջ ապրել, նոր սկսել նրա մոտ առողջական խնդիրները։ Ու ամբողջ բանը դրանում է, հա, որովհետեւ լինում են դեպքեր, որ ախտորոշվում է, ասում է, ախր ես այս 1 տարի կամ 2 տարի որևէ ինչ որ բան չի եղել, էլի։ Այս երբ որ գնում ես արդեն մի 10 տարի առաջ, արդեն պարզվում է, որ այո, ինչ-որ մի բան եղել էր։ Իրականում նաև շատ են միֆերը կապված միավի ձիահի հետ, որոնք են ամենաշատ հայտնի եւ ձեզ հանդիպող այն միֆերը, որոնք իրականության հետ որևէ աղերս չունեն։ Միֆերը իրականում գալիս են
միավարակի սկզբից պատմության, երբ որ 80-ականներին հայտնաբերվեց միավը, այն ժամանակ, քանի որ ինքը նոր բան էր, դեռևս չկար բուժում, միավարակի ախտորոշվածները շատ շուտով մահանում էին, որովհետև հիմնական ուշ փուլերում էին հայտնաբերվում եւ այն ժամանակ չկար բուժում եւ ախտորոշում մահ, այսպես կարելի է ասոցացնել այդ ասոցիացիաները, այդ նո այն ժամանակ միֆ չէր, բայց հիմա արդեն ինքը կամաց-կամաց դա դառնում է նաև միֆ, որ միավարակով չես մահանա։ Միավարակով կարելի է ապրել որակյալ լիարժեք կյանքով։ Ապրել այնպես, ինչպես կապրեիր, օրինակ առանց միավարակի։ Ամուսնանալ ընդ որում, ունենալ երեխաներ, դա իրական է, հա։ Հաջորդ միֆերը այն են, որ միավարակը ասոցացնում են որևէ խմբերի հետ։ Ռիսկային, իհարկե որոշ ռիսկային խմբեր իրենք միավի վարակման տեսակետից իրականում ռիսկ կա, ասենք թմրամիջոց ներկայային օգտագործողները, տղամարդկանց հետ սեռական հարաբերություն ունեցող տղամարդիկ, իրենք վարքագծորեն ավելի ռիսկային են, բայց այս հիվանդությունը պետք չի կապել նրանց հետ, որովհետև բոլորը, բառից բուն իմաստով, ով ունենում է անպաշտպան գետ 1 հարաբերություն անհայտ կարգավիճակով մարդու հետ, իրական ռիսկի տակ է։ Եվ մեր իրավիճակը ցույց է տալիս, որ մոտավորապես 70-75% մեր դեպքերը որևէ կապ չունեն այդ խոցելի խմբերի հետ։ Դրանք միջին վիճակագրական քաղաքացիներն են։ Նո իրականում մեր մոտ մի փոքր կապ կա միգրացիայի հետ։ Այսինքն մեր քաղաքացիները, ովքեր Ռուսաստան են գնում, կամ այս վերջին մի քանի տարիներին արդեն Ռուսաստանից է մեծ հոսք եկել մեր մոտ, այդ մի փոքր ազդում է մեր համաճարակի վրա, բայց սկզբունքորեն այն միֆը, որ միավարակ ուրեմն որևէ այսպես ասած անբարոյականություն է, շատ են այդ բառը ասում, դրա համար եմ ես դա ասում, որևէ կապ չունի։ Իսկ կարող ենք նշել, թե Հայաստանում ինչպիսին են տվյալները սեռով եւ տարիքային խմբով պայմանավորված, որ տարիքային խմբում են շատ հաճախ հայտնաբերվում։ Սեռային բաշխումով մենք վերցնենք, մեր դեպքերի 70%-ը արական սեռի ներկայացուցիչներ են, 30-ը իքական, ու այդպես է ամբողջ մեր պատմության ընթացքում, մի տարի մի քիչ շատ, մի տարի մի քիչ քիչ, իսկ ինչ վերաբերում է տարիքային խմբին, ամենայն վերարտադրողական ակտիվ տարիքային խումբն է 25-ից 39 տարիքային խումբը, մոտ 50% մեր դեպքերը հենց այդ տարիքային խմբում են։ Նո նշեմ մենք բոլոր տարիքային խմբերում ունենք հիվանդներ, ընդ որում շատ հետաքրքիր է, որ ունենք նաև 70-ից մեծ տարիքով ախտորոշվածներ, ընդ որում ունեցել ենք 80-ից մեծ տարիքով դեպքեր, 82 տարեկան, որ մտածում ես որտեղից կարող է վարակվել, բայց արի ուտես, որ մարդիկ ապրում են նաև մեծ տարիքում։ Իհարկե նա 82 տարեկանում չի վարակվել, հավանաբար ավելի երիտասարդ, բայց ոչ 60, էլի, այսինքն այդպես 70-ական տարիքներ։ 8-ից 10 տարին հիշում եք ձեր նշած։ Հա, պլյուս մինուս մի 5 տարի։ Այսինքն մենք հիմա փաստում ենք, որ բուժելի հիվանդություն է։ Բուժելի, բայց պետք է հստակ հասկանալ, ոչ թե արմատական բուժում կա, այսինքն բուժումը ստանում է եւ ամբողջությամբ վերանում է այս վիրուսը, ոչ, բուժումը ստանում է ախտորոշման պահից մինչև կյանքի վերջ, այնքան ինչքան կապրի։ Եվ լիարժեք կյանքով ապրում է, այո, ինքը դարձել է հիմա կառավարելի հիվանդություն, այսպես կարելի է ասել, այո։ բայց մի խնդիր կա, որ պետք է հստակ իր դեղամիջոցները ընդունի ըստ նշանակումների, այո։ Խոսենք նաև հետազոտությունների մասին, Հայաստանում ինչ վիճակագրություն ունենք, արդյոք մարդիկ դիմում են ինքնակամ, թե նաև կա այնպիսի ծրագրեր, որոնք օգնում են մարդկանց տեղեկացված լինել եւ պարտադիր գուցե բուժզննություն անցնել, որպեսզի հայտնաբերումը ել ավելի մեծ ծավալներով լինի։ Նու ինչ եթե վերջից սկսենք պարտադիր բուժզննության պահով, պարտադիր միավի վերաբերյալ հետազոտվում են միայն դոնորական դոնորները, կապ չունի արյան, կենսաբանական հեղուկների եւ այլն, մնացած բոլոր խմբերը պարտադիր չեն, եթե տենց օրենքի տեսակետից նայենք, բայց իհարկե շատ խմբեր կան, որոնք տենց սկրինինգային հետազոտությունների տակ են աստում, դրանք են եւ հղիները, եւ հիմնականում այն մարդիկ, որոնք վիրահատության են գնում, բայց ինչպես ես սկզբից նշեցի, մարդկանց մեծ մասը չի մտածում, որ իր մոտ կա միավարակ, եւ շատ քիչ խումբ կա ցավոք սրտի, որ ինքնակամ դիմում են եւ առանց կլինիկական վիճակի ու հաշվի առնելով իրենց վարքագիծը, ասում են փորձում են հետազոտվել, այդ խումբը իհարկե քիչ է, բայց եթե սենց համեմատենք տարիների ընթացքում գնալով ավելանում է։ Հա, մարդիկ, որոնք ունեցել են վարքագծային որևէ դրսևորումներ, գալիս հետազոտում են։ Հիմա նաև նշեմ, որ հասանելիությունը մեծացել է։ Մեր առաջնային օղակի գրեթե բոլոր բուժ հիմնարկներում եւ Երևանի եւ մարզային
հասանել է միավերաբերյալ հետազոտությունը եւ ցանկացած մարդ, ով ուզում է հետազոտվել, կարող է դիմել այնտեղ, ընդ որում շատ լավ աշխատում են նաև մեր մարզային թերապևտները կամ ընտանեկան բժիշկները, որոնք ինչ որ չափով ընդգրկված են մեր ծրագրերում, իրենք ճանաչելով իրենց համայնքի բնակիչներին, առաջարկում են հաշվի առնելով տարբեր իրավիճակներ, առաջարկում են հետազոտություններ անցնել եւ դա, ինչպես նշեցի, բերել են նաև եւ հետազոտությունների աճի ավելացման եւ հայտնաբերման ավելացման։ Այո, ինձ թվում է սովորական մարդիկ էլ հասարակությունն էլ ոչ միայն բժիշկները պետք է ամեն ինչ անեն, որպեսզի մարդիկ չվախենան, չամաչեն ու գնան հետազոտվեն։ Բժիշկը կարող է ստուգել այն պահից, երբ որ պացիենտը մտնում է իր մոտ։ Դրանից շուտ բժիշկները քիչ են աշխատում, էլի։ Դրա համար մարդիկ պետք է ուղղակի իմանան, մտածեն եւ չվախենան ամենակարևորը։ Այս դեպքում վախերից զատ նաև հաշվի առնելով հասարակության տարատեսակ նորմերը եւ կարծրատիպերը, պետք է նշենք գաղտնիության մասին։ Այո, ցավոք սրտի այդ վերաբերմունքը միավարակով հիվանդների նկատմամբ դերևս կա բացասական վերաբերմունքի մասն է խոսքը, դրա համար գաղտնիությունը միանշանակ պահպանվում է ընդհանրապես բժշկական գաղտնիքը ինքը բոլոր իրավիճակներում է պետք պահպանել, իսկ միավի տեսակետից մեր մոտ շատ խիստ է, որովհետև պատկերացնում ենք միավ ինֆորմացիան դուրս եկավ, պացիենտը խնդիրների առաջ է բախվում սկսած իր ընտանիքից, աշխատավայրից, բնակավայրից եւ այլն։ Ցավոք սրտի նման դեպքեր եղել են։ Ինչ-ինչ պատճառներով նույն պացիենտը չմտածելով, որ օրինակ իր հարազատին միավի կարգավիճակին մասին տեղեկացնելով ինչ խնդրի առաջ է բախվում, բայց հետո մի ամիս կամ երկու ամիս հետո սկսել են բաժանվել իրարից, ասենք եղբայրը եղբորից, տենց դեպքեր են եղել, հետո այդ եղբայրը ինֆորմացիան է տարածել եւ այլն, այսինքն գաղտնիությունը շատ խիստ է եւ մենք նույն պացիենտին խորհուրդ ենք տալիս դերևս այլ մարդու չասել դրա մասին, միջև ինքը հասկանա ում կարելի ասել, ում է ավելի շատ վստահում եւ բայց մի բան էլ կա, որ մենակ պահել է հիվանդությունը մի քիչ դժվար է։ Պացիենտի համար շատ հեշտ է լինում, երբ որ իր հարազատը, ու շատ մտերիմ հարազատը, հարազատներից մի քանիսը իմանում են դրա մասին, որովհետեւ ճիշտ է, աջակցության կարիք են միշտ մարդիկ զգում, խորհրդի, աջակցության, հոգեբանական եւ այլն, հա։ Քանի որ նաև խոսեցինք հղիների մասին, հղիություն պլանավորելիս, եթե հայտնաբերվել է այս միավարակը, ինչ կարելի է անել եւ ինչ է խորհուրդ տալիս այս դեպքում բժշկությունը ապացուցողական։ Ես արդեն նշեցի, որ հղիների շրջանում սկրինինգային հետազոտություններ են իրականացվում, ընդ որում հղիության երկու տարբեր ժամկետներում եւ եթե նրանց մոտ հղիի մոտ հայտնաբերվում է միավարակ, հղին ստանում է նույն բուժումը, կանխարգելիչ բուժում, այսպես ասած, ու հետո իհարկե ամբողջ կյանքի ընթացքում շարունակում է, բայց այդ բուժման շնորհիվ հնարավոր է լինում կանխարգելել երեխայի վարակումը։ Այսինքն մեր բոլոր այն դեպքերը, բոլոր այն հղիները, որոնք ախտորոշվել են հղիության ընթացքում միավարակ, ստանալով կանխարգելիչ բուժում, առողջ երեխաներ են ունենում։ Հիանալի է, այնպես որ հղիություն պլանավորելիս եւս կարելի է այս կետին ուշադրություն դարձնել։ Հետաքրքիր բան էլ ասեմ, մենք շատ միավարակով կանայք ունենք, որոնք արդեն իսկ իմանալով իրենց կարգավիճակը հղիանում նոր երեխաներ ունենում, երկրորդ երեխան, երրորդ երեխան, ինչու՞ չէ նաև չորրորդ երեխաները։ Եվ մի հետաքրքիր բան էլ ասեմ, մենք արդեն իսկ ունենք միավարակով ծնված երեխա, որը հիմա ունի առողջ երեխա։ Այսինքն ինքը ծնվել է միավով, ու արդեն 20 քանի տարեկան է եւ ունի առողջ երեխա։ Շատ լավ է։ Իրականում սա բժիշկների աշխատանքի շնորհիվ է նաև եւ այն աշխատանքի, որ իրականացվում է Համաշխարհային առողջապահության ասոցիացիան, տարածելով այն ողջ տեղեկությունը, որն իմանալուն զուգահեռ մարդիկ կարող են պահպանել իրենց առողջությունը, ոչ միայն խուսափել տարատեսակ հիվանդություններից, այլ նաև հետևողականորեն լինել առողջ եւ առողջ շրջապատ ձևավորել իրենց շուրջ, բայց եթե այնուամենայնիվ ձեր շուրջ ձեր սիրելի մարդկանց թվում կա մեկը, ով ունի այս միավարակը, որն է ընդհանրապես մարդու իմունային անբավարարությունը, ապա պետք է աջակցել նրան եւ հորդորել, որպեսզի ամբողջ կյանքի ընթացքում, ինչպես յուրաքանչյուր հետևողականություն պահանջող հիվանդություն, այնպես էլ այս հիվանդության հետ ապրել հաշտ, որովհետեւ տեղի ունեցածը արդեն եղել է, բայց միևնույն է պետք է պահպանել այդ առողջ միջավայրը, նրանց ընդունել այնպիսին, ինչպիսին կան եւ որևէ հասարակական այլ վերաբերմունք չփոխել նրանց նկատմամբ։ Որովհետեւ կյանքը շարունակվում է։ Այո։ Շնորհակալ ենք անչափ։ Շնորհակալ Ես ենք։ նույնպես շնորհակալ եմ հրավերի համար։ Շնորհակալություն, իսկ մենք սիրելիներ շարունակենք եթերը շարժվելով առաջ։